Ասում ենք ներկայացնում ենք մեր նոր հետազոտությունը, որը անվանել ենք Բորշ։ Իրականում ստեղ այդ ամենը կապված է ռուս-ուկրաինական այս զարգացումներով, եւ երեկես մտածում ենք, թե ինչպես անվանենք մեր այսօրվա պրեզենտացիան, եւ որ մտածում էի իրավիճակի մասին, մտքիս եկավ, թե այս ինչպիսի Բորշ են սարքել ամբողջ աշխարհի համար, հա։ Մենք կխոսենք հայկական, ինչպես են մեր քաղաքացիները տեսնում ռուս-ուկրաինական այդ հակամարտությունը, եւ նաեւ կարադառնանք մի քանի հարցերի, որը ներ քաղաքական է։ Առաջի հարցը, դերակեք, արդյոք որ Ռուսաստանը ճանաչել է Լուգանսկի ժողովրդական հանրապետությունը եւ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունը, ընդհանուր պատկերը, որ տեսնեք, 66.1%-ը ասում է այո, ոչ ասել է 33.9%-ը, բայց եթե տեսնեք, թե գյուղական համայնքներում, մարզային քաղաքներում եւ Երևանում ինչպես է տարբ այդ պատկերը, տեսնեք, որ առավելագույն տեղեկացված են այդ հանգամանքի մասին Երևան քաղաքում, եւ Երևանում 72%-ը ասել են, որ տեղյակ են դրա մասին, 27.8%-ը նշել են, որ տեղյակ չեն։ Ինչպես եք վերաբերվում Ռուսաստանի կողմից Լուգանսկի ժողովրդական հանրապետության եւ Դոնեցկի ժողովրդական հանրապետության անկախության ճանաչմանը։ Լիովին դրական նշել է 34.1%, եւ ավելի շուտ դրական նշել է 31.2%-ը։ Ավելի շուտ բացասական ասել է 44.8%-ը, եւ ընդհանրապես բացասական 7.7%-ը, 22%-ը դժվարացել է այս հարցին պատասխանել։ Այստեղ եթե տեսնում եք դրական տիրույթի պատասխանները, մենք ընդհանուր թիվը տվել ենք, որտեղ շատ անգամ ճիշտ պատահում է, որ հետագայում մամուլը ներկայացնում է միայն լիովին դրականը կամ ավելի շուտ դրականը, այս երկու թիվը գումարած ևս ներկայացնում է։ Ձեր կարծիքով Հայաստանը պետք է ճանաչի Լուգանսկի եւ Դոնբասի անկախ հանրապետությունները։ Միանշանակ այո նշել է 24.2%-ը, ավելի շուտ այո նշել է 20.1%-ը, ավելի շուտ ոչ նշել է 9.6%-ը, և 18.6%-ը նշել է, որ միանշանակ ոչ, այստեղ ունենք բավական բարձր տոկոս, ովքեր ասել են, որ դժվարանում եք այս հարցին պատասխանել, 27%-ն այդպես պատասխանել։ Դրանք եք արդյոք, որ Ռուսաստանի Դաշնությունն ու Ուկրաինայում սկսել է հատուկ ռազմական գործողություն։ Այստեղ տեղեկացվածությունը անգամ ավելի բարձր է, 92.9%-ը նշել է, որ այո, տեղյակ ենք։ Արդյոք կարծում եք, որ Ռուսաստանի ռազմական գործողությունները Ուկրաինայում արդարացի են։ Լիովին արդարացի են, նշել է 27%-ը, ավելի շուտ արդարացի են, ասել է 18.8%-ը։ Ավելի շուտ արդարացի չեն, նշել է 14.9%-ը, և ընդհանրապես արդարացի չեն, 24.7%-ը նշել, դժվարացել է պատասխանել 14.7%-ը։ Ըստ ձեզ, ինչպիսի ելք կունենա ռուս-ուկրաինական հակամարտությունը։ Ուկրաինայի պարտություն նշել է 53.5%, Ռուսաստանի պարտություն նշել է 2.4%, և ակնհայտ հաղթող չի լինի, նշել է 27.8%-ը։ Համաձայն եք արդյոք, որ ուկրաինական հակամարտությունը իրականում հակամարտություն է ԱՄՆ-ի և Ռուսաստանի միջև, 68.4%-ը համաձայն են այս պնդման հետ, համաձայն չեն 16.6%-ը, և դժվարացել է այս հարցին պատասխանել 15%-ը։ Ձեր կարծիքով ռուս-ուկրաինական հակամարտությունը կհանգեցնի աշխարհակարգում գլոբալ փոփոխությունների, միանշանակ այո պատասխանել է 42%-ը, և ավելի շուտ այո նշել է 34.3%-ը, այսինքն ընդհանուր դրա այդ պնդման հետ համաձայնվել է 76.3%-ը, և ավելի շուտ ոչ նշել է 7.8%-ը, և միանշանակ ոչ 7.2%-ը։ Ինչպես կգնահատեք միջուկային պատերազմի ներկայ ռիսկերը, 17.1%-ը նշել է, որ միանշանակ հավանական է, 24.5%-ը ավելի նշել է, որ ավելի շուտ հավանական է այդպիսի զարգացում, ավելի շուտ հավանական չէ նշել 31.2%-ը, և ընդհանրապես հավանական չէ 19.5%-ը, այսինքն մեծամասնությունը կարծում է, որ այդպիսի զարգացումներ չեն լինի։ Ինչպես եք վերաբերում սանկցիաներին, սահմանափակումներին, որոնք արևմուտքի պետությունները կիրառել են Ռուսաստանի դեմ։
Ընդհանրապես բացասական 55% ՆՇ և ավելի շուտ բացասական 17.8% ՆՇ, ընդհանուր 72.8%-ը բացասական է վերաբերվում, որ կիրառվել են սանկցիաներ։ Ձեր կարծիքով Ռուսաստանի դեմ արևմուտքի պատժամիջոցները ազդում են Հայաստանի վրա։ Միանշանակ ազդում են, ասել է 53.9%-ը և ավելի շուտ ազդում են, նշել է 23.7%-ը, այսինքն 77.6%-ը կարծում են, որ այդ պատժամիջոցները ազդում են նաև Հայաստանի վրա, և 9.6%-ը նշել է, որ ավելի շուտ չեն ազդում, և ընդհանրապես չեն ազդում, նշել է 8.2%-ը։ Վերջին իրադարձությունների հետ կապված Ռուսաստանից մեծականակ մարդիկ են գալիս Հայաստան ժամանակավոր բնակության կամ աշխատանքի համար։ Ինչպես եք վերաբերվում այս հանգամանքին, այստեղ ունենք բավականին դրական պատկեր, լիովին դրական, ասել է 47.8%-ը և ավելի շուտ դրական, նշել է 38.8%-ը, ընդհանուր 86.6%-ը դրական տիրույթում է պատասխանել այստեղ, և այստեղ բացական տիրույթում 5.2%-ը նշել է, որ ավելի շուտ բացասական, և 6.6%-ը նշել է ընդհանրապես բացասական։ Ինչ է կարծում բնակության վերաբնակեցում ու բիզնեսի տեղափոխումը դրական ազդեցություն կունենա Հայաստանի տնտեսության վրա, և այստեղ ևս ունենք դրական պատասխանները գերակշիռ, միանշանակ այո, ասել է 52.4%, և ավելի շուտ այո, 32.8%-ը, ընդհանուր 85.2%-ը դրական տիրույթում են պատասխանել այդ հանգամանքի վերաբերյալ, բացասական տիրույթում մոտ 10%-ը պատասխանել։